90-ականների ցուրտ ու հացի հերթի տարիներին նա իր բաժին հացը կիսում էր անտուն շների հետ։ Հարազատները զարմանում էին նյարդայնանում, Անտուանն անուղելի էր։ Տարիներ անց շների շնորհիվ նա սկսեց իր հանապազորյա հացը վաստակել։ Հիմա ինքը իրան ասում է գնա, ոնց որ ասի հանգիստ թող ինձ, ինքն է գնաց։ Շանու մարդու հարաբերություններն օրենքով չէ որ կարգավորվում են։ Շատ հաճախ մարդն ու կենթանին լեզու չեն գտնում, նրանց կտրված կապն ունակ է վերականգնել հոգեբանը, ոչ թե մարդկանց, այլ շների։ Շան համար շատ կարևոր է մարդու հանգստությունը, հոգեկան հանգստությունը։ Եթե մարդը գորդի է կանգնած, շան համար շատ կարևոր է։ Եթե կուրծքը առաջ է, գլուխը վերտա, դա հպարտ։ Երբ որ գլուխը կախա, այնպես մարդկան շները ասոբը չեն լսում, չեն նկատում։ Մարդու եւ կենթանու հարաբերությունների ճգնաժամը պետք է կանխատեսի մարդը։ Շատ մարդիկ կան, որ միշտ խնդրեմը տեսնում են շան մեջ։ Ես միշտ խնդրեմը տեսնում եմ, գտնում եմ եւ ուղում եմ մարդու մեջ։ Իմ աշխատանքը հիմնված է ոչ թե խնդրեմը լուծելու վրա, այլ պատճառը գտնելու վրա։ Երբ որ ես գտնում եմ պատճառը, որը բերում է խնդրեմին, ու լուծում եմ պատճառը, վերացնում եմ պատճառը, խնդրեմը ինքնստինքյան լուծվում է։ Նախագահ կամ թակավոր, կենթանին չգիտի, թե մարդկանց աշխարհում ինչ պաշտոն ունի իր տերը։ Եթե տան տերն իրեն առաջնորդի պես չի պահում, ընտանիքի ղեկն իր ձեռքն է վերցնում կենթանին ու դառնում ագրեսիվ։ Ամենալավ պահը ինձ դիմելու, դա մինչև շուն ձեռք բերել։ Ոչ բոլոր մարդիկ են համապատասխանում իրան շներին։ Ես գիտեմ մարդ, որը իր բնությամբ էներգիան շատ ցածր է, ու այդ մարդը ավելի շատ գերադասում է տանը նստել, քան ասեմ մանգալ։ Բայց այդ մարդը վերցրել է դոբերման ցեղատեսակի շուն, որը շատ ակտիվ է։ Միանշանակ իրանց մոտ ընելու են խնդիրներ, որովհետև դոբերմանի էներգիան շատ բարձր է, իսկ այդ մարդու էներգիան շատ ցածր է։ Այդ մարդը չի համապատասխանում այդ ցեղատեսակի շուն պահելու։ Опять закипело, я уже устал от этой машины. Անտուան Նաջարյանը որպես շների հոգեբան հայտնի է Ռուսաստանում։ Ստեղծել է նոր տեսակի շնաթոկ, որով կենթանին իրեն ավելի ազատ ու հարմարավետ է զգում։ Նկարահանվել է նաև գեղարվեստական ֆիլմերում, վերջինը Կոստյա ֆիլմն էր։ Այստեղ բոլոր հերոս շները ենթարկվում էին մեկ ղեկավարի՝ Անտուանին։ Машина сломалась. Лёву потерял. Շատ քիչ կլինի, որ ասենք 5%, երբ որ ես պրոստը շանը այսպես սիրեմ։ Ես միշտ սիրում եմ նենց, որ իմ ձերքը նմանը լինի իրանց ծնոտին։ Դա ավելի է մոտեցնում իմ կարծիքով հարաբերությունները մարդու ուշան, որովհետև ես իրանց հետ շփվում եմ իրանց լեզվով։ Հայաստանում մի քանի օր անցկացրած Անտուանի խորհուրդները լսում էին այգիներում զբոսնող բոլոր շնատերերը։ Մի հատ կին էր ինձ դիմել, այդ կինը իր աշանը դիմում էր հետևյալ կերպ, ասում էր, հիմա մի քիչ սպասի, հեսա դուրս կգանք, այդ իմ քարտից, բանկոմատից փող կհանեմ, կմտնեմ Մագնիտ, քո համար կառնեմ քո սիրած կերը, ու որ քեզ խելոք պահես, կտամ։ Ու այդ կինը մտածում էր, թե ինքը շունը ամեն ինչ հասկանում է։ Այդ տեսնելուց հետո ես այդ կնոջը սկսեցի հայերեն խոսալ։ Այդ կինը ասեն զարմացած նայում էր, ասում է, ես ձեզ չեմ հասկանում ռուսերեն, ասում եմ, այ հիմա զգում եք ձեր շունը ինչ ազգում։ Շների հետ ընկերանալ կարող է ցանկացած մարդ, ով ուզում է ունենալ շուն, միայն թե պետք է կենթանուն մարդու դիմակ չհակցնել։ Շատ մարդիկ շան մեջ տեսնում են ոչ թե շուն կենթանի, այլ երեխա մարդ, որը որ անպայման է բերելու խնդրեմի։ Մարդը շան վրա ոնց որ դիմակ է հակցնում մարդու ու սկսում է շնից պահանջել մարդկային պաստուպակներ, որ շունը մարդու պես իրան պահի։ Մարդը հիասթափություն է ապրում, որովհետև իր սպասումները չի տեսնում շնից։ Ինքը ուզում էր, որ շունը իրան այս սիտուացիայում պահեր, ոնց որ իրան կպահեր երեխեն կամ մարդը, բայց շան համար դա լրիվ անհայտ ինֆորմացիա է։ Շների վարքի մասնագետը կենթանուց ավելի կարևորում է մարդկանց վարքը, ինչպիսին տերն է, այդպիսի վարք էլ ունենում է նրա կենթանին։